Շնորհակալություն Տիկին Տերմինասյան, ֆրակցիաների անուններից ելույթներ, պարոն Երիցյան. Մինչև 5 րոպե, պարոն Երիցյան. Սիրելի երևանցիներ, շուտով արդեն նախկին գործընկերներ, կարծում եմ ելույթներում իմ գործընկերները շատ լավ բացատրեցին, որ այս նախագիծը առոչինչ է, իրավական որևէ արժեք չունի, և այս մարդիկ չեն կարողացել կազմեն նորմալ իրավական ակտի նախագիծ։ Ավականու դերը իրենք նսեմացնում են, միայն փոքրացնում են և դարձնում են հանձնաժողովների մասնակցության սկզբունքով, ինչը նույնպես իհարկե չի բխում ավականու իմաստից, լիազորություններից և այլն։ Իմ ձեռքում Երևանի ավականու մանդատն է, որը ես շատ կարևորում եմ, որովհետև այն ինձ տրվել է Երևանի բնակիչների կողմից։ 43,765 երևանցիներ քվեարկել են, որպեսզի ես այստեղ ներկայացված լինեմ։ Այս մանդատը ինձ տվել եք դուք, այս մանդատը վկայականը ինձնից խլում է իշխող խմբակցությունը։ Սա իհարկե գուցե Արամ Զավենի Սարգսյանի երազած եվրոպական պետությունն է, որտեղ ընդդիմադիրներին զրկում են իրենց մանդատից, իշխանություններն են որոշում, թե ընդդիմադիր խմբակցության ղեկավար ով պետք է լինի։ Նման բան, չգիտեմ, որ եվրոպական երկրի փորձ ուսումնասիրելով եք գտել։ Արևմտյան երկրներում, ժողովրդավարական երկրներում, որտեղ մի օր ձգտում ենք հասնել, չնայած երևի Տիգրան Ավինյանի դեմքով երբևէ չենք հասնի, Freedom House-ի զեկույցները հիշեք, շատ ուրախ կլինեմ իհարկե, որ հասնենք, խիստ կասկածում եմ, ես խիստ կասկածում եմ, որ դուք կհասնեք մյուս տարի որպես քաղաքապետ լինել, ուր մնաց եվրոպական ապագային, և իրականում, եթե վաղը լինեն ընտրություններ, ԿՊ-ն Տիգրան Ավինյանի դեմքով մասնակցելու դեպքում, ինչ 9%, ինչ 8%, 1%-ի մասին էլ խոսք գնալ չի կարող։ Այս մարդիկ ժողովրդավարական ձգտումների տակ, որպես քաղաքական մահակ ընդդիմախոսների դեմ օգտագործում են օրենքի այդ սխալ կարգավորումը, հակասահմանադրական կարգավորումը, մանդատը ցանկացած ընտրված պաշտոնյայի տալիս է քաղաքացին, և միայն քաղաքացին կարող է այդ մանդատը վերցնել։ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ, աշխարհի պատմության մեջ, արևմտյան ժողովրդավարական, երբևիցե կամ շատ քիչ դեպքեր կգտեք, որ իշխանությունն է որոշում ժողովրդի ձայնը ստացած մարդուն ազատել իր պաշտոնից, այն էլ ես դեպքում ֆրակցիայի ղեկավարին, խաթարելով մեր ֆրակցիայի բնականոն աշխատանքը։ Ընդ որում, եթե դա աներ ինչ-որ հեղինակություն ունեցող քաղաքական գործիչ, այս դեպքում Երևանի պատմության ամենաձախողված քաղաքապետը, որ քաղաքի բոլոր հրատապ հարցերը լուծել է, հրատապ կարգով բերում է իմ հարցը, և այստեղ մենք երկու ժամ այսքան մարդկանցով հավաքվել ենք և քննարկում ենք։ Սա իհարկե Ավինյանի ընդդիմախոսներից ազատվելու և քաղաքական հաշվեհարդարի հերթական փորձն է։ Մեր ցուցակի առաջին համարի նկատմամբ այս փորձը եղել է, ես էլ եղել եմ մեր ցուցակի, համամասնական ցուցակի առաջին շարքերում, և այսպես փաստորեն իրենք փոխում են այն իրականությունը, որ Երևանի քաղաքացիները քվեարկությամբ հաստատել են։ Ուրիշ հարց, որ իրենք կանխիկով գնել են ընդդիմադիրների, առևտրի են գնացել, փոխել են այս դահլիճի ընդհանուր իրավիճակը Ավինյանին պաշտպանելու համար, որ իմպիչմենտ էստեղ հնարավոր չլինի, հիմա արդեն անցել են մյուս քաղաքական ընդդիմախոսներին։ Ես ձեզ շատ լավ եմ ճանաչում, պարոն Ավինյան, հասկանալու համար, թե դուք սա ինչի եք անում, և ինչպես կասեր հայտնի քաղաքական գործիչը, ոնց եմ ես ձեզանից զզվում, կհիշեք այդ արտահայտությունը։ Գիտեք ինչ, թե իշխանությունը, թե ընդդիմությունը ընտրվում են ժողովրդի կողմից։ Միայն ժողովուրդը, այդ ժողովրդյանը դուք շատ եք տալիս, որտև դուք հեղափոխական եք, հա, և այդ հեղափոխականները այսօր ժողովրդի վրա թքում են։ Մասնավորապես դուք թքում եք 43,765 մարդու դեմքին, որովհետև թքելը ձեր քաղաքական ուժի մոտ շատ լավ է ստացվում, նաև ձեր քաղաքական առաջնորդները բարիսբուն իմաստով թքում են քաղաքացու դեմքին։ Ես հուսով եմ, որ այս որոշումը իրավական արժեք չունեցող և հետագայում իհարկե դատարանում վիճարկվող, այդ նորմն էլ սահմանական դատարանում վիճարկվող, ինքը վստահաբար վստահեմ, որ կայացվելու է, բայց
ձեր ղեկավարի Փաշինյանի եվրոպական ձգտումների ֆոնին Երևանի քաղաքագլխի եւ թիմի կողմից այս քաղաքական հետապնդումը կասկածի տակ է դնում ժողովրդավարության այս խմբակի իրական պատկերացումներով հայերեն չգիտեն, բայց նաեւ չգիտեն, թե ինչ է ժողովրդավարությունը։ Հույս ունեմ, որ տեղական իշխանության որդեգրած այս քաղաքականությունը կարդրանանա միջազգային հանրության ու նաեւ միջազգային մեր եվրոպական գործընկերների ուշադրությանը եւ հաջորդ տարվա զեկույցում Տիգրան Ավինյանի անունը կհնչի ոչ թե 8 անգամ եւ ոչ թե մենք հետընթաց կապրենք 1%-ով, այլ կհնչի 10-15 անգամ, որովհետեւ այս քաղաքապետի հետ Երևանը ապագա չունի։ Ընդդիմադիրներին, ես քոչ եմ անում այս քվեարկության չմասնակցել։ Մեր խմբակցությունը մենք լքելու ենք դահլիճը, այս որոշմանը չենք մասնակցելու, ովքեր ենց ընդդիմադիր են համարում եւ չեն ծախվել Տիգրան Ավինյանին, չեն գտնվում իր գրպանին, ես քոչ եմ անում դուրս գալ մեզ հետ, թող հանրությունը տեսնի ովքեր են ստեղ ընդդիմադիր։ Շնորհակալություն, ձեզ մաղթում եմ բարի ընթացք, իբրև քաղաքապետ, կարծում եմ ավելի վատ, քան հիմա է, դուք չնայած, չէ, ինչի եմ զարմանում, միշտ հնարավոր է ավելի վատ, միշտ կարելի է։